Ես ամբողջ կյանքում անկախ ամեն ինչից ձեզ համար կաղոտ եմ։ Գտնում եմ, որ դուք ավելի լավ է ոչ թե շնորհակալ լինեք նրա համար, որ ես ձեր աղջկան ապաստան եմ տվել, այլ շնորհակալ եղեք ինձ նրա համար, որ ես ձեր աղջկան ոստիկանության ձեռքը չեմ գցել։ Չհասկացա։ Ձերոնք գիտեն, որ ստեղ ես, թույլ տվել են, ես ինչ երեխայա։ Իմ երեխենա։ Ինչ-որ ոստիկանություն խառնացինք, ես քեզ պետքա չլսեի։ Ինչ որ ասել եմ, լավ եմ արել, ու ոչ մի բառս համար չեմ փոշմանում, վերջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր ամուսնու ընտանիքը ասում են, որ գողություն եք արել։ Ինչ։ Դեբեդի գաղտնիքը, երկու շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։